Հայաստանն ավարտել է աշխատանքն ու ադրբեջանական կողմին է փոխանցել խաղաղության եւ հարաբերությունների հաստատման պայմանագրի նախագիծը, որն ընդգրկում է հայկական կողմի առաջարկները։ Խաղաղության պայմանագրի իր նախագիծը Հայաստանն ուղարկել է նաեւ Մինսկի խմբի համանախագահ երկրներին։ Այսինքն առաջարկներ ասելով պետք է նկատի ունենալ ամբողջական փաստաթղթի նախագիծը մեր առաջարկներով։ Հայկական կողմը նախագծի վրա աշխատելով նախատեսում է ստանալ մի փաստաթուղթ, որը ցանկացած պահի պատրաստ կլինի ստորագրել։ Ըստ Փաշինյանի, այն պետք է պարունակի պայմանավորվածությունների այնպիսի տրամաբանություն, հակակշիռների և զսպումների գործուն համակարգ, որը կբացառի տևական և կայուն խաղաղությունը խաթարելու որևէ սցենար։ Փաստաթուղթը պետք է ընդունելի լինի նաև Ադրբեջանի համար։ Սրա իմաստն այն է, որ փաստաթղթի ստորագրումը ոչ թե պիտի վերակերպվի պատերազմի արդեն խաղաղության պայմանագրի հիման վրա, սա աբսուրդ է հնչում, բայց կարող է լինել նաև այսպիսի սցենար, այլ ընդհակառակը իսկապես նշանակի տևական խաղաղություն։ Փաշինյանը հանձնարարու է օր առաջ ստորագրել խաղաղության հաստատման այնպիսի պայմանագիր, որը տևական և կայուն խաղաղության երաշխիք կդառնա։ Նա հայտարարեց, որ պատրաստ է վերցնել ու կրել այդ պատասխանատվությունը։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։